Արնահոսող լնդերի կամ շարժվող ատամների բուժման արդյունավետությունը կախված է հիվանդության դիագնոստիկայի և մոնիթորինգի ճշգրտության աստիճանից։ Հիմնականում, երբ լնդակոսի խորությունը գերազանցում է 3 միլիմետրը և այն դառնում է լնդագրպանիկ, սա նշան է բժշկի համար, որ առկա է լնդային ախտահարում։ Մեր կլինիկայում բուժումը սկսում ենք Florida Probe տեխնոլոգիայի օգնությամբ, որը հնարավորություն է տալիս չափել ատամների շուրջ լնդային ակոսների խորությունը և գրանցել լնդային հիվանդության մյուս նշանները գերբարձր ճշգրտությամբ։ 3, 2, 1. Bleeding. Այդ տվյալները ավտոմատ կերպով գրանցվում է Florida Probe-ի ծրագրի մեջ, ինչն էլ ամիսներ տևող բուժման և պարբերաբար չափումների ընթացքում ստեղծում է հնարավորություն ունենալ դիագրամներ ու վերլուծել առողջացման ընթացքը տվյալահեն ճանապարհով։ Արդյունքում 7-ից 8 միլիմետր խորությամբ գրպանիկները հնարավոր է դառնում վարել և ապահովել հիվանդության բուժումը, ինչը պայմաններ է ստեղծում, որպեսզի բնությունը ինքը վերականգնի լնդի կապը ատամի հետ և կանգնեցնի ոսկրի ապաճը։ Օգտվեք ճշգրիտ և տվյալահեն տեխնոլոգիաներից, որպեսզի բարելավեք ձեր առողջությունը։